Նախորդին շնորհակալություններով սկսեցինք, պարոն Ռուբինյան, շնորհակալություն, որ ասացիք սահմանը չի որոշում վարչատասկային բաժանման մասին օրենքով։ Մի հատ կինո կա, ասում են գիտությամբ կճալ է, հղումները չափազանց շատ են վարչատասկային բաժանման մասին օրենքին, ես կարդամ։ Շուրնուղ Դավիթ Բեկ սահմանագիծը Բեն Գիմ։ Շուրնուղ Դավիթ Բեկ և Սևքար գյուղական համայնքների տարածքների բաժանման ԳԻՄ հանգուցային սահմանակետից սահմանագիծը թեքում է դեպի հարավարևելք, անտառով, արփով և այլն։ Հարավարևելք ինչքան տիկնայք և պաունայք։ Կորություն կա, երկարություն կա, հարավարևելք ինչքան։ Հա պարզոր Ադրբեջանը Հայաստանից հարավարևելք է, կամ արևելք, հարավ, հարավը թողնենք մի կողմ, պարզավ որ արևելք է։ Բայց գրված է արևելք ինչքան։ Մինչև Հնդկաստան, թե ասենք թե մինչև Քուրգետ, չկա, չէ՞։ Հա, արքան շուրնուխից արևելք է, անցնում է դա։ Այսօր խնդրեմ այդ հղումները մի արեք։ Նաև հիշացնեմ պարոն Արծիվ, կրկնեմ պարոն Արծիվ Մինասյանի խոսքերը, որ անժամանակ պատգամավոր Նիկոլ Փաշինյանը նույնպես քվեարկել է այդ օրենքի օգտին։ Եթե 2010 և 18 թվականի ընթացքում իր մոտեցումները փոխվել են, ապա ինչու մոտեցումների փոփոխությունը չարձանագրվեց ձեր կառավարության կողմից վարչատասկային բաժանման մասին օրենքում փոփոխություն անելու նախաձեռնությամբ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը Սուրեն Պապիկյանն ա եղել, 18 թվականին շահունակել է, հիմա դարձել է փոխվարչապետ։ Շնորհավորում եմ։ Այդ ընթացքում հիմա փոխում եք, չէ՞, օրենքի փոփոխություն եք մտցնում, այդ օրենքն է փոխեիք։ Նշանակում է դուք էլ համաձայն չեք այդ պնդման հետ և համաձայն եք պարոն Ռուբինյանի պնդման հետ, որ սահմանը չի որոշում վարչատասկային բաժանման մասին օրենքով։ Նաև հղում արվեց Ալիևի վրա, տիկնակ և պարոնակ, Ալիևը այս քանի տարվա ընթացքում ինչ ասես խոսում է, բայց երբեք հղում չի անում, որ ես ինչ տարածք Ադրբեջանը, որովհետև Հայաստանի Հանրապետության ներքին օրենսդրությամբ դա է սահմանված։ Շնորհակալություն։